Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 80.000-ան ստացել է 100.000-ական դրամ։ Աջակցության համար մոտ 30.000 երեխայից այս պահին 27.300-ի համար լրացվել են դիմումներ։ Նախորդ չափած 14.593 երեխայի համար պետությունը վճարել է, մյուսների դիմումները մշակվում են։ Կվճարենք նաև այն մեր հայրենակիցներին, որոնք չունեին բանկային քարտեր, և մենք հայտարարեցինք, որ պետք է անպայման ունենան բանկային քարտեր, և նախորդ վճարման մեջ էլ արդեն ավելի քան 4000 նոր քարտապաների մենք վճարել ենք, և նոր տվյալները կենտրոնական բանկից ստանալուն պես մենք շաբաթական կտրվածքով այդ ուրեմն տվյալները մշակում ենք, որից հետո կատարվում են վճարները։ Արդյոք փոխանցվող գումարները կարող են տրամադրվել նաև կանխիկ եղանակով։ Պատասխանը հետևյալն է, եթե անձը առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող է կամ 75 տարին լրացած տարեց, ապա այս դեպքում այո, քաղաքացին կարող է գումարը ստանալ կանխիկ եղանակով, ընդ որում կարող է ստանալ նաև հայփոստի միջոցով, փոստատարի միջոցով։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց կցուցաբերվի սոցիալական աջակցություն 6-ամիս ժամկետով, ամսական 40.000 դրամ ժամանակավոր կացարանում բնակվելու և 10.000 դրամ կոմունալ ծառայությունների ծախսերի կատարման օժանդակելու համար։ Նախարարի խոսքով առաջիկա նիստում գործադիրը կհաստատի ֆինանսավորումը և կսկսեն վճարել։ Հոկտեմբեր ամսվա համար միանգամից ուրեմն մենք վճարումները կիրականացնենք, անհրաժեշտություն չի լինի, որպեսզի այսպես դիմումներ գրվեն, այլ 100.000 դրամ աջակցության բազաների մշակման հիման վրա մենք կարողանանք դա վճարել արդեն իսկ գործող ընթացակարգերով, իսկ այդ նոյեմբեր ամսվա համար մենք գործարկենք առանձին հարթակ, որտեղ որ մարդիկ մեկանգամյա դիմումի հիման վրա կստանան աջակցությունը։ Նախարարի խոսքով միջնաժամկետ հաջորդ կարևոր ուղղությունը տեղահանվածների համար զբաղվածության ապահովումն է։ Միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններում տեղահանված անձին կարողանում են աշխատանքի համար ստանալ խորհրդատվություն։ Այդ կերպ ավելի քան 150 անձ կարողացել է աշխատանքի անցնել։ Մկրտչյանի խոսքով մարզերի դպրոցներում այս 5400 թափուր աշխատատեղ, և Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ուսուցիչները կարող են դիմել։ Ունենք հարթակ միասնական սոցիալական ծառայության կողմից սպասարկվող, որը կոչվում է Work for All, այնտեղ նույնպես ունենք ավելի քան 5000 թափուր աշխատատեղեր, որը նույնպես կարող է ծառայեցվել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար։ Մեր մյուս համագործակցային շրջանակը վերաբերում է մասնավոր կազմակերպություններին, ընկերություններին, 270 կազմակերպություն ուրեմն ունենք գրանցած, և այդ կազմակերպությունները նույնպես որոշակի աշխատանքի առաջարկներով են հանդես գալիս։ Նախարարի տեղեկացմամբ ավելի քան 220 միայնակ տարեց աջակցություն է ստանում խնամքի հաստատություններում։ Նախարարությունը ունի արտապատ վիրակվող ծառայություններ, որոնցից կարող են օգտվել բռնի տեղահանված անձինք։ Խոսքային անձանց մասին է, որոնք հայտնվել են կյանքի դժվար իրավիճակներում։ Երեխաներ, հաշմանդամություն ունեցող անձինք, տարեցներ կանայք, ծառայությունները մատուցվում են բոլոր մարզերում։ Ցերեկային խնամքի ծառայություններ կյանքի դժվար իրավիճակում հայտնված երեխաների համար։ Տնային պայմաններում խնամքի ծառայություններ տարեցների և հաշմանդամություն ունեցող անձանց։ Ցերեկային խնամքի ծառայություններ տարեցների և հաշմանդամություն ունեցող անձանց։ Տնային խնամքի ծառայություններ հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձանց համար։ Սոցիալ-հոգեբանական վերականգնողական ծառայություններ տեսողության խնդիրներ ունեցող անձանց։ Շուրջօրյա խնամքի ծառայություններ հաշմանդամություն ունեցող անձանց։ Սոցիալ վերականգնողական ծառայություններ կրկին հաշմանդամություն ունեցող անձանց, և առաջնային խորհրդատվություն է տրամադրվում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված կանանց և աղջիկներին։ Այս պահին մոտ 200 երեխա ստանում է նման ծառայություն։ Մայա Խաչատրյան, Լուրեր։